Պարոն վարչապետ, ես ամբողջությամբ համամիտ եմ ձեզ հետ, ես եւս կարծում եմ, որ Հայաստանը համարում է աշխարհի ամենաանվտանգ պետություններից մեկը եւ ցանկացած երկրի քաղաքացի կարող է գալ Հայաստան եւ վայելել իր վայելքները։ Խոսքը վերաբերվում էր կոնկրետ այս դեպքին, հուսամ պարզաբանումներ կստանանք։ Այսքանը, շնորհակալություն։ Տեսեք, ես այս ընթացքում կարողացել եմ պարզել հետեւյալը, որ քաղաքացին 2 օր առաջ փորձելա զվարթնոց 8-ականից մեկնել Հայաստանի Հանրապետությունից, քանի որ հետախուզումը հայտարարված եղել, իրան թույլ չի տրվել եւ հանձնվել է ոստիկանությանը։ Չէ, մի ոպե, հանձնվել է ոստիկանությանը, ինձ գոնե նոր այդպես ասցին, ոստիկանությունը, քանի որ հետախուզումը կալանքով չի եղել, ինչ որ պրոցեդուրայից հետո մարդուն ազատ է արձակել, որից հետո հիմա մենք փորձում ենք պարզել իրա գտնվելու վայրը։ Այսինքն այս ամբողջ պատմությունը։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ։ Այնտեղ այս շատ նախնական ես այս ընթացքում հասցրեցի արագ պարզել ինչն ինչոց է այդ պատմությունը։ Շնորհակալություն։